ԱԺԿ պատգամավորներն առանց հարց ու պատասխանի և ելույթների ընդունեցին ԱԺՀերթական քառօրյա նիստերի օրակարգը ու անցան առաջին հարցի քննարկմանը։ Առաջին օրինագծով առաջարկվում է ՔՊԱ պատգամավոր Վլադիմիր Վարդանյանին ընտրել ՍԴ դատավոր Վահագն Խաչատուրեանի առաջարկությամբ։ Հարցը ներկայացրեց նախագահի աշխատակազմի ղեկավարի պարտականությունները կատարող Խաչատուր Պողոսյանը։ Սևանի բժշկական կենտրոն ՓԲ ընկերության տնօրենը օգտագործելով իր ծառայողական լիազորությունները կատարել է իրեն վստահված խոշոր չափերի գույքի հափշտակություն, ինչպես նաև խմբի կազմում փաստաթուղթ է կեղծել։ Տնօրենը նույն բժշկական կենտրոնի աշխատակցի հետ նախնական համաձայնությամբ վերենշված անձի աշխատանքի հաճախելու վերաբերյալ կազմել է կեղծ փաստաթուղթ, որի հետևանքով ԲԿ-ի բյուջեից որպես աշխատավարձ ավել է վճարվել մոտավորապես 2.5 միլիոն դրամ։ Նրա նկատմամբ որպես խափանման միջոց է կիրառվել բացակայելու արգելքն ու պաշտոնավարման կասեցումը։ Պակիստանի ռազմաօդային ուժերի ինքնաթիռները խախտել են Աֆղանստանի օդային տարածք։ Այս մասին հայտնում է աֆղանական Տոլո Նյուզ հեռուստաալիքը հղում անելով երկրի զինվորականներին։ Հակաօդային պաշտպանության միջոցները կրակ են բացել երկրի հյուսիսում գտնվող պակիստանյան ռազմական ինքնաթիռների ուղղությամբ։ X սոցիալական ցանցում մեջբերվել են Al-Fateh 209 բանակային կորպուսի մամուլի քարտուղար Համադ Վիսարի խոսքերը։ Փաշինյանը գնում է ընտրությունների, սոցիալական աշխատողների աշխատավարձերը նույնպես կբարձրանան ապրիլի 1-ից։ Արսեն Թորոսյանը սոցցանցի իր էջում տեղեկացրել է, որ նախարարության ենթակայության հաստատությունների աշխատակիցների աշխատավարձերը կբարձրանան 30%-ով։ Նա մասնավորապես հայտարարել է՝ լավ լուրով եմ ուզում կիսվել հատկապես աշխատանքի և սոցիալական հարցերի նախարարության ենթակայությամբ գործող խնամքի հաստատությունների ու նաև ցերեկային կենտրոնների համար։ Այսօր առավոտյան էլ Իրանը հարվածներ է հասցրել Իսրայելի մայրաքաղաք Թել Ավիվի երկու հատվածներում։ Իսրայելական ԶԼՄ-ների փոխանցմամբ 100 կիլոգրամանոց մարտագլխիկ ունեցող հրթիռը հարվածել է բազմահարկ շենքերից մեկին, ինչի հետևանքով այս պահին հաղորդվում է 6 վիրավորների մասին։ Իրանական ԶԼՄ-ները հաղորդել են Թել Ավիվում 9 զոհվածների մասին։ Ավելին իմանալու համար հետևեք Panorama.am-ի և բաժանորդագրվեք մեր ալիքին։